Շնորհակալություն այսօր 2014 թվականի ապրիլի 24-ին մենք շարունակում ենք հարգանքի տուրք մատուցել ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակին, իսկ միջազգային լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում շարունակում է մնալ նաև Թուրքիայի վարչապետի ուղերձը ապրիլ 24-ին ընթառաջ այն լայնորեն լուսաբանվում է եւ նաեւ տպագրվում, հրապարակվում են այդ ուղերձի հետ կապված արձագանքները։ Ես հիմա զրուցելու եմ թուրքագետ Լևոն Հովսեփյանի հետ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մինչև ուղերձին եւ այս ուղերձի հետ կապված արձագանքներին անդրադառնալը ես ուզում եմ հիշել ձեր մի աշխատությունը Թուրքիայի վախերը Սևրի սինդրոմ։ Ինչ սինդրոմի մասին է խոսքը։ Ինչ ասել է ավելի ճիշտ Սևրի սինդրոմը։ Թուրքիայի հասարակական, քաղաքական, գիտական, վերլուծական շրջանակներում ամրացած այն կարծրատիպերը, երբ հայկական հիմնախնդրի, հայկական հարցի հետ կապված ցանկացած թեմատիկ առնչվում է Սևրի սինդրոմին։ Սևրի սինդրոմը ընդհանրական առումով նշանակում է Թուրքիայի տարածքային մասնատում, այսինքն ուղղակիորեն առնչվում է Սևրի դաշնագրին, այսինքն Արևմտյան Հայաստանի հիմնախնդիր եւ այլն։ Եվ ոչ միայն ընդհանրապես Թուրքիայում հայկական թեմատիկան շատ առումներով հենց առաջին հերթին, հատկապես ազգայնական, Թուրքիայի ազգայնական հատվածների մոտ առաջին հերթին ասոցացվում է հենց Սևրի դաշնագրի հետ եւ այստեղից այդ Սևրի սինդրոմը, Սևրի վախը, Սևրաֆոբիան, տարբեր այսպիսի եզրույթներով կարող ենք բնորոշել։ Բավական ամրացած է այսպես եւ այդ դիսկուրսը տարիներ ի վեր Թուրքիայում շարունակվում է եւ բավական ակտուալ է։ Եվ ինչպես է նա այդ արտահայտվում այդ վախերը Թուրքիայի հանրային քաղաքական քննարկումներում, նաեւ ցեղասպանության առնչվող քննարկումներում։ Գիտեք ինչ, Թուրքիայում ցեղասպանության խնդիրը, հայոց ցեղասպանության խնդիրը բարձրացված է ազգային անվտանգության մակարդակի, այսինքն դա առնչվում է ազգային անվտանգության սինդրոմի հետ։ Խնդիրը դիտարկվում է ազգային անվտանգության տեսանկյունից եւ հասկանալով, որ հայոց ցեղասպանություն որպես հանցագործություն դա չի սահմանափակվում բարոյական եւ այլն, ուստի առաջադրվելու է հատուցում։ Իսկ հատուցումը դա մի զգալի մաս հենց տարածքային այդ հատուցումն է եւ այստեղից է թուրքական այդ շրջանակների մոտ առաջ են գալիս այդ վախերը տարածքների կորստի տարածքային մասնատման Թուրքիայի այդ վախերը։ Թեև այդ վախերը հրապարակային հայտարարություններում որևէ դրսևորում չունեն կարծես։ Ժամանակ առ ժամանակ հենց որպես անվտանգայնացման գործիքներ նաեւ ուղղորդված թուրքական զինվորականության կողմից քաղաքական օրակարգի ձևակերպման միշտ սա առաջադրվել է հստակ պետության կողմից, արտաքին ճշնամիների անընդհատ արտաքին վտանգի, ինչը նպատակի ունեցել թուրքական հասարակության որոշակի կոնսոլիդացիա ապահովելու։ Նաև սա ունի որոշակի ուղղորդված միտումը, որպես սեկյուրիտիզացիայի անվտանգայնացման օրինակ, մյուս կողմից ունի իր օբյեկտիվ պատճառները, իր օբյեկտիվ հիմքերը ունի Սևրի վախերի հաշվի առնելով պատմական իրողությունը, Արևմտյան Հայաստան, հայոց ցեղասպանություն եւ այդ վախերն է, որ անընդհատ եւ Սևրի դաշնագիր վերջի վերջո եւ այդ վախերն է, որ անընդհատ թուրքական հասարակությանը քաղաքական շրջանակներին, վերլուծական շրջանակներին անընդհատ հանգիստ չեն տալիս եւ բավական ցայտուն է դրսեւորվում իրենց հրապարակումներում, ելույթներում, հատկապես ազգայնական թևի քաղաքական գործիչների եւ նաեւ գիտնականների, մասնագետների, քաղաքագետների բազմապիսի հրապարակախոսական վերլուծական հոդվածներում։ Այդ վախերով պայմանավորել հենց ազգայնական թևի արձագանքները վարչապետի ուղերձին։ Կարծում եմ այո, ցանկացած բարձրաձայնում, այսինքն այն տաբուները, որ թուրքական հանրապետությունում դրված էին տարբեր հիմնախնդիրների հետ կապված եւ հատկապես հայկական հարցի եւ հայոց ցեղասպանության, դեռևս ազգայնական հատվածը կրում է այդ տաբուները եւ պաշտպանում է այդ տաբուները եւ նաեւ թեև Էրդողանի ուղերձը դա բացահայտ թուրքական նույն ժխտողականություններ, այլ մոտեցմամբ, այլ ձևակերպումներով, այդուհանդերձ որոշակի ինչ-որ բարձրաձայնում, թեև կրկին ժխտողականությունն է, այդուհանդերձ անհանգստություն է առաջացնում թուրքական հենց այդ ազգայնական շրջանակներում։ Ես արդեն մեկ օրվա ընթացքում շատ լսեցի նույն կարծիքը, տեսակետը, որ սա նույն ժխտողականությունն է, պարզապես այլ փաթեթավորմամբ, ավելի ժամանակակից ձևավորմամբ եւ ներկայացմամբ եւ այլն, բայց այս տարիների ընթացքում որևէ բան չի փոխվել այդ ժխտողականության։ Միգուցե Թուրքիայում արդեն հասկացել են եւ օբյեկտիվորեն այդպես է, որ այն բացահայտ կոշտ ժխտողականությունը, բացարձակ կոշտ ժխտողականությունը թուրքական պետության այլևս կենսունակ կամ աշխատող չի կարող լինել։ Ուստի պետք է նաև միջազգային հանրության համար որոշակիորեն գոնե ընկալելի
տարբերակներ եւ հենց այս փնտրտուքներն է, որ թուրքական իշխանությունները այդ գործընթացում են եւ արտգործնախարար Դավութ Օղլիի կողմից արդար հիշողության կոնցեպցիա կոչենք այդ ձևակերպումը թեզը, որ առաջադրվեց, փաստորեն Էրդողանի ուղերձը դրա շարունակությունն է։ Համատեղ ողբերգություն, առաջին աշխարհամարտ, այսինքն հավասարեցման նշաններ են դրվում, իսկ դա նույն թուրքական ժխտողականությունն է, ոչինչ էության մեջ չի փոխվել։ Միգուցե ուղերձը կատարման առումով, որ առաջին անգամ Թուրքիայի Հանրապետության վարչապետի կողմից ուղերձ է հնչում, այդուհանդերձ բովանդակային առումով նույն ժխտողականությունն է, ոչ մի տարբերություն թուրքական ժխտողականության հետ, որևէ նոր բան։ Նորություն երևի համարենք այն, որ այդ կոշտին փոխարինել է փափուկ։ Իհարկե։ Սկզբնական շրջանում ամենասկզբում ինչ էին ասում էին չի եղել եւ վերջ։ Չի եղել եւ չենք ճանաչում։ Բացարձակ այն կոշտ ժխտողականություն է տաբուների ինստիտուտը, որ գործում է։ Չի եղել, չենք ճանաչում, արխիվները փակեն։ Չի եղել, չենք ճանաչում, արխիվները բացենք, եկեք նայենք։ Ինչ որ մի բան եղել է, բայց այդ ժխտողականության փոխակերպումներն են հարմարվելով նոր իրողություններին, նոր մոտեցումներին, այլևս միջազգային հանրության համար ընդհանրական առումով այդ կոշտ ժխտողականությունը այլևս աշխատող մեխանիզմ չէ լինի։ Եվ թուրքական պետությունը, Թուրքիայի իշխանությունները արդեն դնում են այս նոր մոտեցումները, որ գոնե որոշակիորեն կարող են ընկալելի լինել, եւ Էրդողանի ուղերձի հետ կապված պատահական չէր միջազգային այն մեծ արձագանքը, որ բնորոշեցին աննախադեպ, Էրդողանը ներողություն խնդրեց, ցավի մասին արտահայտվեց, այսինքն որոշակիորեն ընկալելի մեսիջ էր դա միջազգային հանրության համար եւ ավելի շատ միջազգային հանրության համար միանշանակ թիրախը դա ընտրված էր միջազգային հանրությունը ապրիլ 24-ից առաջ։ Միջազգային հանրությունը այդտեղ ինչ դերակատարություն ունեցավ, թող որ անուղղակի, որպեսզի այսօր նման ուղերձ հնչի։ Ես նկատի ունեմ նախընթաց ժամանակաշրջանում միջազգային հանրության վերաբերմունքի փոփոխությունը իմ սուբյեկտիվ ընկալմամբ մի փոքր ավելի կոշտացում է։ Եվ վերջիվերջո միջազգային հանրության ընդհանրական վերաբերմունքն է, որ Թուրքիային նման մանևրելու, նման ժխտողականության հնարավորություն է տալիս։ Եվ սա պետք է պայմանավորել քաղաքական այն շահերով, որ ունեն նույն Թուրքիայի հետ, որ ունեն նույն տարբեր երկրներ, այսինքն գերիշխում է քաղաքական շահը, քաղաքական մոտիվացիան, ինչ հնարավորություն է տալիս։ Հանդերձ այդ շահի գոյությամբ հանդերձ, բայց վերջին շրջանում հիշում եք Գերմանիայի կանցլերի հայտարարություն, Ֆրանսիայի նախագահի հայտարարություն, Սիրիայի նախագահի հայտարարություն։ Այդուհանդերձ կա Թուրքիայի կերպարը, հատկապես Էրդողանի վերջին տարիների քաղաքական, թե ներքաղաքական, թե արտաքին քաղաքական ուղեգծի նրբերանգները դժգոհություն էին առաջացնում Եվրոպայի մոտ։ Եվ միգուցե Հոլանդի հայտարարությունը, Մերկելի հայտարարությունը սրանք Եվրոպայի գոնե որոշակի հավաքական դիրքորոշման ցուցաբերումներ ընդդեմ Թուրքիայի, քանի որ Թուրքիան շեղվում է ժողովրդավարությունից, Թուրքիան առավելապես գնում է դեպի ավտորիտարիզմ, դեպի իսլամականություն, արդեն սա անհանգստացնում է Եվրոպային եւ սրանք լծակներ էին Թուրքիային կրկին անգամ ցույց տալու այն հետևանքները, որ ինքը կարող է ունենալ։ Միգուցե սրանք ուղերձներ էին։ Սակայն Եվրոպան մեծ հաշվով, Եվրոպական միությունը, Եվրոպական ընտանիք կոչենք մեծ հաշվով իր միասնական դիրքորոշումը չի հայտնել։ Իսկ հայկական արձագանքի մասին ինչ կասեք։ Հայկական արձագանքի հետ Էրդողանի ուղերձի հետ կապված։ Արձագանքի խնդիր չկա, քանի որ սրա թիրախը միջազգային հանրություններ եւ նույն այն ժխտողականություններ, նույն այն մոտեցումներն է թուրքական պետության, որ էության մեջ ոչինչ չի փոխվում։ Մենք արձագանքելու կարծում եմ որևէ խնդիր չունենք, քանի որ Էրդողանը սրանով ինքնին նոր բան չի ասել։ Որևէ նորույթ սրա մեջ չկա, սա նույն ժխտողականությունն է որոշակի փոփոխություններով։ Նոր բան չասելով կարողացել է իր համար լուծել իր արժեվ դրած խնդիրը, այն խնդիրը, որը դրված էր այս ուղերձի տակ։ Այսինքն մեղմել միջազգային հանրության վերաբերմունքը եւ ստանալ դրական արձագանքները։ Այս առումով մեր կողմից են անհրաժեշտ հստակ քայլեր նույն միջազգային հանրությանը ավելի հետևողական մեր մոտեցումները, մեր դիրքորոշումը, մեր անելիքները ցույց տալու համար, թե տեղեկատվական դաշտում, քարոզչական, թե մեր հստակ գործողություններով։ Արդյունքների մասով ասում եմ Թուրքիան կարողացավ ստանալ այնինչ ակնկալում էր այս հայտարարությունը։ Միգուցե որոշակիորեն արտաքին տեղեկատվական դաշտում թե Եվրոպայից, Միացյալ Նահանգներից արդեն կան արձագանքներ եւ Էրդողանի հենց այդ ուղերձի ամբողջ իմաստը հենց այդ էր՝ ապահովել տեղեկատվական դաշտում միջազգային հանրության կողմից դրական արձագանք հանձին Թուրքիայի համար։ Որոշակիորեն այս հարցով կարծում եմ դեր ունեցավ ուղերձը,
սակայն մեր կողմից են արդեն անհրաժեշտ հստակ անելիքներ նույն միջազգային հանրությանն ուղղված, որպեսզի արդեն ետնաբեմում մնա Էրդողանի այս երեսպաշտական ուղերձ կոչենք կամ ինչ կոչենք։ Այսինքն աշխատանքի մի նոր դաշտ է բացվում։ Իհարկե աշխատանքի մի նոր դաշտ, որտեղ պետք է նոր հակաքայլեր ու նոր գործողություններ արդեն եւ 2015 թվականի նախաշեմին, այս մեծ ընդհանուր գործի նախաշեմին պետք են հստակ անելիքներ եւ կարծում եմ կարող ենք ունենալ հաջողություններ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, ես զրուցում էի թուրքագետ Լևոն Հովսեփյանի հետ եւ հիմա խոսքը փոխանցում եմ իմ գործընկերներին։